Բարիօր բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ։ Հանրային ռադիոյի եթերում սոցարթակ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Ես Լիրա Ղալայանն եմ, հաղորդման հեղինակն ու վարողը։ Առաջիկա րոպեներին մնացեք մեզ հետ և տեղեկացեք սոցիալական ոլորտին վերաբերող հիմնախնդիրների։ Նաև ձեր առաջարկություններով աջակցեք մեզ վերհանել այնպիսի խնդիրներ, որոնք դուրս են մնացել մեր տեսադաշտից։ Ռադիո լսող բարեկամներ, մեր այսօրվա եթերում անդրադառնալու ենք որոշում քաղաքացիական նախաձեռնություն հասարակական կազմակերպության ջանքերով հիմնադրված առողջ Արցախ ծրագրին, որն իր շուրջն է համախմբում հանրային ակտիվ հատվածին, մտահոգ ու սրտացավ երիտասարդությանը, ինչպես նաև կարևոր և բարձր հանրային դիրք ունեցող անհատների։ Հաղորդման հյուրը որոշում քաղաքացիական նախաձեռնություն առողջ Արցախ երիտասարդական ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպության համահիմնադիր նախագահ Ստեփանակերտ համայնքի ավականու անդամ Արթուր Հայրապետյանն է։ Ստեղծվել են 2019 թվականի ապրիլի 1-ին և յուրախություն մեզ արդեն ունենք բավականին լուրջ իրագործված ծրագրեր այս մի տարվա ընթացքում, ու մեր գեր նպատակը հասարակության մեջ քաղաքացիական կամք դրսևորելն է և քաղաքացիական նախաձեռն ուղղականության ելավելի բարձր հատկանիշներ ձևավորելն է։ Ինչպես նշեցի, մեր շեշտը դրված է հենց քաղաքացիական ինստիտուտը զարգացնելուն և նախաձեռնությունը իր իսկ գործնեությամբ արդեն իսկ կարգում ժամանակահատվածում հասցրել է բավականին արդյունավետ միջոցառումներ կազմակերպել այդ իսկ ուղղությամբ։ Ցավոք սրտի, այսօր աշխարհում շատ երկրներում տարածվել է կորոնավիրուս տիպի հիվանդությունը, և որպեսզի կարողանանք կանխարգել կորոնավիրուսի տարածումը Արցախում, մենք օր առաջ սկսել ենք պաշտպանողական աշխատանքներ կազմակերպել, և հասկանալով, որ լավագույն միջոցը այն գլխից կախարգելն է, որովհետև կախարգելել ավելի հեշտ է, քան բուժելը, դրա համար օր առաջ սկսեցինք առողջ Արցախ նախաձեռնությունը։ Յուրախություն մեզ, շատ կարճ ժամանակում մեզ արձագանքեց Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար պարոն Ղարամյանը, և մեր կազմակերպությանը կորոնավիրուսի դեմ պայքարելու համար փոխանցեց 1 000 000 դրամ, և կոչով դիմեց համայնահայությանը, որպեսզի բոլորն էլ միանան, անմաս չմնան այս միջոցառմանը։ Արթուր Հայրապետյանը ուրախությամբ ու հպարտությամբ է նշում այն անհատների մասին, ովքեր մեծ սիրով ու պատրաստակամությամբ են միացել նախաձեռնությանը, աջակցելով թե ֆինանսապես և թե ֆիզիկապես։ Ուրախությամբ կարող եմ նշել, որ արդեն ունենք 15-ից ավել անհատներ և կազմակերպություններ, որոնք որ արձագանքեցին և իրենց պատրաստակամությունը հայտնեցին ոչ միայն ֆինանսական օժանդակությամբ, աջակցությամբ, այլ նաև տարբեր տիպի նյութերով աջակցում են։ Օրինակ, Արցախի կոնյակի գործարանը մեզ տրամադրում է անհրաժեշտ քանակությամբ ալկոգել, որը, որ կարելի ասած, դեֆիցիտ է այս իրավիճակում, և մեզ միացան նաև Արցախի ներդրումային հիմնադրամը, ՍԲՍ ընկերությունը, առողջապահության նախարարը, պատրաստակամություն հայտնեցին միանալ նաև Ստեփանակերտի քաղաքապետը, և որ շատ ավելի կարևոր է, մեզ միացան քաղաքացիներ, որոնք ուղղակի 2000-3000 դրամ փոխանցեցին իրենց աջակցություն ցուցաբերեցին։ Մեզ համար յուրաքանչյուր լումը շատ կարևոր է, քանզի այս միջոցառումը ուղղված է մեր քաղաքացիների, մեր հայրենակիցների անվտանգությանն ու պաշտպանությանը, դրա համար յուրաքանչյուր ներդրում ունի իր առանձնահատուկ և ուրույն տեղը։ Եվ մեծ ուրախությամբ ուզում եմ նշել նաև, որ այսօր մեզ միացավ Արցախի ազատամարտիկների միությունը, և 3 000 000 դրամ փոխանցեց մեր հաշվեհամարին, որի համար մեր խորին շնորհակալություն ենք հայտնում Արցախի ազատամարտիկների միությանը, հանդինս միության նախագահ պարոն Ղարապետյանին։ Արթուր Հայրապետյանի խոսքով, որոշում քաղաքացիական նախաձեռնությունը գործում է պահի անհրաժեշտությամբ։ Խոսքերի հավաստիքն այն է, որ օրերս իրականացվել է աստվածահաճո ևս մեկ ծրագիր, Հանրապետության 162 միայնակ և տնային պայմաններում սպասարկվող տարեցների և հաշմանդամների են նվիրաբերվել, ինչպես անհրաժեշտ հիգիենայի պարագաներ, այնպես էլ մեկամսյա սննդի անհրաժեշտ պաշար։
Այդ միջոցները մենք ուղում ենք ավելի խոցելի թիմերի համատանգությունը կազմակերպելու համար։ Արցախում թվով 162 հոգի կան, որոնք որ պետության կողմից գրանցված են որպես միայնակ տարեցներ կամ հաշվանդամներ, որպեսզի նրանք տնից դուրս չգան և վարակվելու հավանականությունը վազագույնս լինի, դրա համար մենք որոշել ենք 1 ամսվա պարենային մտել, անմիջապես մենք ինքներս մատակարարենք նրանց բնակարաներում, տներում, որպեսզի անհրաժեշտություն չլինի նրանց տներից դուրս գալը, գնահատելով յուրաքանչյուրի ներդրումը, գնահատելով յուրաքանչյուրի լուման ու քաջ գիտակցելով, որ սա ուղղված է մեր հասարակության անվտանգությանը, մենք կոչ ենք անում բոլոր մեր քաղաքացիներին միանալ առողջ Արցախ նախաձեռնությանը, իսկ ովքեր որ չեն կարողանա միանալ, հորդորում, խնդրում եւ կոչ ենք անում հնարավորինս իրենք իրենց պաշտպանեն, դրսեւորեն սոցիալական կամք եւ պատասխանատվությամբ ըմբռնումով մտիկանան այս հարցին, ովքեր որ չեն կարողանում աջակցել առողջ Արցախ ծրագրին, գոնե իրենք իսկ իրենց ապահովեն հետևելով պատկան մարմինների, բորդորներին և կոչերին։ Խոցելի խմբին տրամադրվող պարինային ապրանքների չափը որոշվել է համապատասխան մասնագետների օգնությամբ։ Կազմվել է մինիմալ պարինային զյամբյուղի պարունակությունը, թե մեկ շնչի հաշվով ինչ է անհրաժեշտ 1 ամսվա ընթացքում։ Մասնագետների օգնությամբ կազմել ենք մինիմալ զամբյուղի պարունակությունը 1 շնչի հաշվով ամսվա ընթացքում, ինչ է հարկավոր, եւ ըստ այդում կազմակերպել ենք եւ ձեռք ենք բերել բոլոր այն մրգերը, բանջարեղենը եւ մյուս բոլոր սնունդը, որպեսզի կարողանանք 1 ամսվա սննդապաշար մինիմալ զամբյուղ ապահովել, ինչպես նաեւ սանիտար հիգիենային պարագաները կազմակերպեցինք, օճառներ, անձեռոցիկներ, ալկոգել, պաշտպանիչ դիմակներ, ձեռնոցներ, մի խոսքով բոլոր այն պարագաները, որոնք որ այս պահին պետք են։ Ինչ է կարծում, շարունակական կլինի այս նախաձեռնությունը, թե 1 ամսով կբավարարվեք։ Աստված կարիք չլինի շարունակական լինելու, բայց մենք երիտասարդներս, նախաձեռնող խումբս պատրաստակամ ենք պայքարել այնքանով, որքանով որ արդեն վստահ լինենք, որ դա կարիքը Արցախում չկա, բայց որպես որոշում քաղաքացիական նախաձեռնություն իհարկե մենք դեռ շատ անելիքներ ունենք։ Խոսելով տրամադրվող պարինային ապրանքների քանակի ու տեսականու մասին, կազմակերպության խորհրդի նախագահ Սևակ Հակոբյանը մանրամասնում է. Ոչ թե գնային ժամանակաչափն ենք հաշվի առել, այլ հաշվի առնելով կոնկրետ պարինային ապահովության զամբյուղը։ Հիմնականում մեր պարինային զամբյուղում բացակայում է միսը, հացը եւ կաթնամթերք։ Մնացած ամեն ինչ կա ընդ որում ավելի մեծ քանակով։ Կաթնամթերքի մասով պանիրը եւ յուղը կա։ Առաջին հնարավորության ապրանքներ եւ հիգիենայի պարագաներ, ընդ որում գումարած ալկոգել, որը այսօր դեֆիցիտ է, բայց մենք յուրաքանչյուր պարենային ծրագրի մեջ տեղադրում ենք 0.5 լիտր ալկոգել։ Հաշվարկ կանենք օրական անհրաժեշտ կալորիականության թիվը, այնուհետև ստացանանք ամսվա թիվը եւ ամսվա թիվի հետ կլորացրանք։ Մակարոն 1 կիլոգրամ, ընկածավար 1 կիլոգրամ, ոսպ 1 կիլոգրամ, բրինձ 1 կիլոգրամ, յուղ 0.4, այսինքն 2 կտոր, պանիր 1.5 կիլոգրամ, թեյմի հատ, աղմի հատ, շաքար 300 գրամ, շաքարավազ 1.5 կիլո, կոնֆետ 1 կիլո, ձու 15 հատ, բուսական յուղ 1 հատ, միրգ խառը, խնձոր, ապելսինա եւ լիմոն 3 կիլոգրամ, կարտոֆի 7.5 կիլոգրամ, կաղամ 6 կիլո, սող 1 կիլո եւ գազարը 1.5 կիլո։ Սա մոտորապես կազմում է 14.500 դրամ։ Միջոցառումն արդյունավետ կազմակերպելու համար նախաձեռնող խմբի խնդրանքով իրենց են միացել նաև սոցապնախարարության աշխատակիցներ։ Առավել արդյունավետ ու սեղմ ժամկետու սկսած գործն ավարտին հասցնելու համար սոցիալ աշխատողները մեզ միացել են մեր խնդրանքով։ Մենք սոցիալ նախարարությունից վերցրել ենք ցուցակները միայնակ եւ հաշմանդամություն ունեցող անհատներին, որոնք նշեցի, Արցախում 162-ն են, 112 Ստեփանակերտում, 50-ը շրջաներում, իսկ սոցիալ աշխատակիցներին մենք խնդրել ենք, որպեսզի մեր հետ շնչեն, մենք բաժանվելու ենք 10 թիմի, որպեսզի ավելի արդյունավետ եւ քիչ ժամանակում կարողանանք կազմակերպենք։ Մենք նաեւ խնդրել ենք, որպեսզի իրենք անձամբ այդ ցուցակներով կոնկրետ հասցեներով իրենք ուղղորդեն մեզ այդ մարդկանց, մեր տարեցներին, եւ մենք երիտասարդներս արդեն արգղերը եւ պարուսակները կտրամադրենք մեր հայրենակիցներին։ Ինչքանով է անհրաժեշտ նման միջոցառման կազմակերպումը հարցին
Արցախի հանրապետության աշխատանքի սոցիալական հարցերի եւ վերաբնակեցման նախարարության տնային պայմաններում միայնակ տարեցների եւ հաշմանդամների սպասարկման կենտրոն ոչ կառավարչական հիմնարկի տնօրեն Արեգա Ադամյանը այսպես պատասխանեց. Ճիշտ է, շատ ուրախ ենք, որ Արցախում կորոնավիրուսի դեպքեր չկան, բայց մեր տարեցները եւ հաշմանդամները, որպեսզի պաշտպանվեն կորոնավիրուսից, աջակցություն են ցուցաբերում, հումանիտար օգնություն են ցույց տալիս, դա մեծ օգնություն է մեր տարեցին։ Մեր միայնակ տարեցների եւ հաշմանդամների սպասարկում ենք։ Մեծ օգնություններ եք ցուցաբերում ոչ թե սննդամթերքով կամ հիգենիկ պարագաներով, այլ կենցաղային սպասարկում, առաջին բուժօգնություն, խնամք, սոցիալ-հոգեբանական օգնություն, այսինքն շուկայից, խանութներից գնումների կատարում, կոմունալ վարձերի մուծումներ։ Մենք համագործակցում ենք հանգանակ հասարակական կազմակերպության հետ, ամեն ամիս սննդամթերք կտեղորայք են բաժանում, մենք օգնում ենք, միասին համագործակցում ենք եւ բաժանում մեր տարեցներին։ Արթուր Հայրապետյանի հետ խոսեցինք նաև որոշում քաղաքացիական նախաձեռնություն հասարակական կազմակերպության կատարած եւ կատարվելիք ծրագրերի մասին։ Երիտասարդները միայն ընդգրկված։ Ոչ, միայն երիտասարդներ չեն, մեծամասնությունը երիտասարդներ են, բարձ պատճառով, քանի որ երիտասարդության մոտ ակտիվությունը ավելի շատ է ցուցաբերվում, բայց թե կազմակերպությունում, թե առողջ Արցախ ծրագրում ընդգրկված են գրեթե բոլոր տարիքի մեր հայրենակիցները։ Արտուր, եւ ինչ աշխատանքներ եք կատարում։ Նախաձեռնությունը բավականին ողջունելի է, նման նախաձեռնություններ ելի ունեք կատարված աշխատանքների մասին։ Մենք աշնանը նախաձեռնել ենք Մաքուր Արցախ ծրագիրը, որը որ շատ մեծ դրական արձագանք է ստացել եւ իբր Աստծո առաջին փուլը ավարտել ենք եւ շատ մեծ դրական հետք է թողել, որին միացել են 23 թիմ Արցախի տարբեր անկյուններում, թե շրջաններից, թե մայրաքաղաքից։ Դրա մասին բազմից խոսել ենք, Մաքուր Արցախի առանձնահատուկ տեղը արդեն ունեցել է։ Մինչ այդ կազմակերպել ենք ճամփար, ճանաչողական, շատ միջոցառումներ են կազմակերպել, ուղղակի ես պայ մեկ առ մեկ թվարկելը, մեկը հիշում եմ, երկուսը չեմ հիշում։ Մեր նպատակը, ինչպես նշեցի, Արցախում քաղաքացիական հասարակություն ձևավորելն, զարգացնելն է։ Նաև մենք կազմակերպել ենք դիտորդական առաքելություն թիմ ընտրություններում եւ առաջկայում պատրաստ ենք նաեւ դիտորդական առաքելություն կազմակերպել Արցախի Հանրապետության նախագահի եւ ազգային ժողովի ընտրություններում։ Ավարտվեց սոցարթակ հաղորդաշարի հերթական թողարկումը։ Հաղորդումը ձեզ համար պատրաստել էր Լիրա Ղալայանը, հնչյունային ռեժիսոր Լյուդմիլա Ազատյան, մոնտաժող օպերատոր Նադեժդա Դուլխանյան։ Մինչ հաջորդ ուրբաթ։